մեղադրանք ուղղված էր նաև ինձ, ուրեմն ասեմ ձեզ, որ ես ժամկետից շուտ հրաժարական չեմ տվել։ Ես ընդամենը չեմ օգտվել ինձ ընձեռնված հնարավորությունից մնալ ևս 2 տարի, որովհետև երբ որ Եվրոպական կոնվենցիայի 14-րդ արձանագրությունը ընդունվեց, Եվ դատավորների համար որոշվեց, որ մի ժամկետ առանց 9 տարի և առանց վերընտրվելու իրավունքի, նրանց համար, ովքեր 2-րդ ժամկետում էին գտնում, իսկ ես 2-րդ ժամկետում էի, դատարանի գործունեության շարունակականությունը ապահովելու նպատակով որոշվեց, որ այդ դատավորները կարող են պաշտոնավարել ևս 2 տարի։ Եվ ես այդ 2 տարուց է, որ չեմ օգտվել և ոչ թե իմ ժամկետից շուտ եմ եկել, դրանք տարբեր բաներ են, իսկ ինչ վերաբերվում է քաղաքական պայմանավորվածությունների, ես ձեզ միայն մի հարց տամ, Սահմանադրական դատարանի դատավորի վերջին ընտրությունը քաղաքական պայմանավորվածությունների արդյունք էր, թե ոչ։ Այո, քաղաքական պայմանավորվածությունը։ Այո, ես ասում եմ, քաղաքական պայմանավորվածությունների արդյունքներ եւ ես դրանում եմ տեսնում այն խոսելի մոտեցումը, որ համակարգային փոխանակ ամբողջ ինստիտուտի գործունեության։ Այսինքն դուք ընդունում եք, որ դատարանի անդամի կամ դատավորի նշանակմանը քաղաքական պայմանավորվածություն անունը չէ, բայց քաղաքական ուժը չի կարող քաղաքական մարմինն է ընտրում եւ քաղաքական, բայց խոսքը վերաբերում է լիազորությունների, տեսեք, նշանակման մասին չենք ան խոսքը կների, այլ լիազորությունների վաղաժամկետ դադարեցման մասին է։ Սա բոլորին այլ հարց է, որտեղ դատարանի անկախության կարևոր երաշխիք է, որ դատավորը մինչև իր ժամկետը առանց որևիցե խնդրի շարունակի, որտեղ կարևոր ոչ թե նշանակելն, այլ նշանակելուց հետո կարողանում է ինքը լիարժեք իրացնել և կախված չլինի որևիցե քաղաքական պայմանավորվածությունից։ Որևէ դատավորի համար կամավորության սկզբունքը չի բացառվում, ինչպես նաև նոր առաջարկող օրինագիծն է, որը ասում է, որ դա պետք է արվի կամավորության սկզբունքով։ Այսինքն դատավորն էլ մարդ է և ինքը կարող է որոշել շարունակում է աշխատել տվյալ պաշտոնում, թե չի շարունակում, այսինքն դա բնական մարդու իրավունք է, որի համար ես կարծում եմ, որ նման խոսակցությունները համենայն դեպս այդքան էլ հիմնավոր չեն։ Իսկ որ դա քաղաքական կուսակցություններն են թեկնածուները առաջադրում, որ քաղաքական կուսակցությունները կարող են իրար հետ գնալ պայմանավորվածությունների, դա նորմալ երևույթը ժողովրդավարական երկրում։ Ես դրա դեմ ոչինչ ասել չեմ կարող։ Հիմա ինչ վերաբերվում է նրան, թե ինչ պետք է անել Սահմանադրական դատարանը վեր հարցադրումները կապված, ես մտածում եմ, այսինքն ես ինքս մի գաղտնիք բացեմ, երբ որ Սահմանադրական փոփոխություններ էին տեղի ունենում, նախորդ Սահմանադրական հանձնաժողովում մինչև 2003 թվականի հանրաքվեով տապալված Սահմանադրական հանձնաժողովում ես ինքս անդամ եմ եղել, բայց երբ որ արդեն գնացի Եվրոպական դատարան և ավելի, այսպես ասենք, հա, Եվրոպական արժեքների գրող դարձա, ես հասկացա, որ Սահմանադրական դատարանի դատավորի համար ամենայն դեպս ճիշտ չի օրենսդրական փոփոխություններ նախատեսող ինչ-որ գործողությունների մասնակցել և դրա համար չբարձրաձայնեցի իմ կարծիքը, բայց որ ես ինքս դեմ եմ եղել 3 տեսակի, այսպես ասած, դատավոր ունենալու դատարանում, անձամբ իմ մասին է խոսքը, դա կվկայեն իմ գործընկերները, որոնց հետ ես այդ քննարկումները ներդատարանական համակարգում տարել եմ, բայց Սահմանադրի ընտրել է այն, ինչ որ ընտրել է։ Եվ եթե ես այստեղ Սահմանադրականության խնդիր տեսնեի, ես միանշանակ ձայն կբարձրացնեի, եթե Սահմանադրականության խնդիր տեսնեի և եթե լիներ այդպիսի դիմում, եթե լիներ, ասենք թե, դատարանի նախագահ ընտրելու մասին որոշման Սահմանադրականության բողոքարկում, եթե դա Սահմանադրության խախտումով լիներ, որտեղ մի մոռացեք, որ Սահմանադրական դատարանը իրավասու է գործերը քննելու միայն դիմումի առկայության դեպքում, եւ ինքը Սահմանադրական դատարանի ավելորդ չէ, իմ հարցը թե դա քաղաքական գործընթաց էր, թե ոչ, ընտրությունը դա ասպերության քաղաքական գործընթաց և դրան Սահմանադրական դատարանի առանձին անդամների կամ դատարանի միջամտությունը ես համենայն դեպս դիտարկում էի որպես, այսպես ասենք, քաղաքական չեզոքության առումով միգուցե անընդունելի։ Հիմա մի անձով, եթե դա մի անձով էր պայմանավորված, սա ուրիշ խնդիր է, եթե կոնկրետ իր ընտրությամբ էր պայմանավորված, բայց
որևէ մի արգել իսկապես ոչ սահմանադրությամբ, ոչ օրենսդրությամբ չկա, որ նախկին կուսակցության անդամը չի կարող լինել սահմանադրական դատարանի անդամ։ Շատ բարի, եկեք հիմա նախատեսենք, ասենք, որ եթե անձը եղել է կուսակցական, չի կարող լինել սահմանադրական դատարանի անդամ։ Բայց մենք աչքներից առաջ է բոլորիս, որ եղան մեր այսօրվա ազգային ժողովում երկու թեկնածուներ, որոնք որևէ քաղաքական կուսակցության անդամ չէին եղել, որոնք որպես մասնագետ համապատասխանում էին չափանիշներին, բայց չընտրվեցին ազգային ժողովի կողմից, այլ ընտրվեց մեկը, որը ցանկալի էր, այսպես ասենք, քաղաքական ուժի համար։ Սրանք գործընթացներ են, որոնց դեմ ես ոչինչ չունեմ, ես էլի եմ կրկնում, դրանք քաղաքական գործընթացներ են, նրանք ընտրվում են սահմանադրական դատարանի դատավոր, որոնց հետ ես պարտավոր եմ համագործակցելու, որոնց հետ ես պարտավոր եմ աշխատելու։ Իմ լիազորությունները այդտեղ ավարտվում են։ Այն, ինչ որ կարող է անել սահմանադրական դատարանի դատավորը կամ անդամը, ինչպես կուզեք ասեք, կապված իր գործընկերների հետ, դա կարգապահական վարույթի հարուցումն է երեք դատավորի կողմից, եթե չեմ համենայն դեպս կարգապահական վարույթի հարուցում։ Սա լրիվ ուրիշ հարց, եթե դա կարգապահական խախտման էլեմենտ է իր մեջ պարունակում։ Բնականաբար կարող են այսօր ասել, ինչու դատարանը կարգապահական վարույթ չի հարուցում, ինչպես հաճախ լսում։